խնդիրն այլ, որ առաջարկել էի հետ գնալ ամբողջովին ստուգել վերջի 20 տարին, ինչից ասկսել եւ ուր ենք ասել։ Մեր 6 դրամարի ես չմասնակցեցի այդքան մի բան։ Բայց հիմա ինչով եք պայմանավորում ձեր մասնակցությունը։ Ես նույնիսկ եմ գտնում, ես չեմ մասնակցում հաջողվել, որ ինձ համաձայնել եք հասարակական ներկայացնել իրենց հարցերին պատասխանելու։ Հստակությունն եք, որ շատ հանգամանքների վերջուկը պարզվի, եւ նաեւ Անդրանիկ Քոչյանը նշում էր, որ երբ Սամվել Շահրամանյանը ներկա եղել, նաեւ սեպտեմբերի 19-ի դեպքի հետ կապված եկեղեցություններ հաղորդել։ Այս առումով եւս պատասխաններ կա, որ կբարձրացնեմ։ Եթե այն հարցերը, որը ինձ գողեն, ես կպատասխանեմ անկեղծ։ Մնացածը չի գիտեմ։ Պարոն Շահրամանյանը արդեն Արցախի հարցը չի լուծվել, ոչ մի ժամանակ չի կարող լուծվել։ Պարոն Բաբայան, իսկ ինչպես եք պատկերացնում լուծումը։ Դուք նշել եք, որ պետք է կոմիտե ձևավորվի, ես նաև առաջարկել եմ, բայց քանի որ Արցախի իշխանները եւ իրաց ձեւ ունեն եւ Հայաստանի ընդդիմությունը համարումա, որ ես խանգարում եմ իրաց պլանները, դրանով ձեռնը պահել մնացել է քան մի բան։ Արցախայության վերադարձի հարցը դուք հնարավոր համարում եք, եւ արդյոք իշխանությունը այս առումով գործողություններ ակնկալում է։ Ես դեռ չեմ իշխանությունը գործողությունը իրականացնում եւ ընդդիմությունը ինչա իրականացնում, ես գիտեմ ես ինչ եմ իրականացնում։ Հա, ասեք ինչ եք իրականացնում։ Պարոն Բաբայան, բանակցությունների հետ կապով, երբ որ դուք ասել եք, որ ադրբեջանցիների հետ բանակցում են, Շահրամանյանը ասում է, որ ես ադրբեջանցիների հետ խոսել եմ եւ նման բան չկա։ Դուք ինչպես էիք բանակցում ադրբեջանցիների հետ, երբ ոչ մեկ ներյաց կամ ինչ մանդատ ունեք։ Ժողով, ես խնդրում եմ, որ դուք ամեն մեկի մի լսեք, սա առաջինը, երկրորդը քննություն անթանում Շահամանի եւ գրավիրենը կծանոթացնեն եւ դրա հետ կա թե չկա, եղել է թե չեղել եւ մնացած ձեր բոլոր հարցերի։ Ադրբեջանցիներ ձեր հետ բանակցել են պանդանը։ Ну ты что, мне мне больше не кубала. Պարոն Բաբայան, փոսեն ձեր առաջար կայլևս դուք քեզ։ Շատ քելոք։ Ծրագրեր ունեն, բան, ապական տեսնում են, ուր են գնում, ինչ են անում։ Բայց դուք ասում եք Արցախցիների վերադարձի հարցը կարող եք կազմակերպել, եթե ցանկանան։ Արցախը։ Շատ, ես ամեն ինչով զբաղում եմ, Սամվել Շահրամանյանի զեկույցից դուք եք եղել։ Չէ։ Պարոն Բաբայան, պատերազմը կանգնեցնելու հնարավորություն եղել է։ Ես չեմ գտնում, որ պատերազմը կանգնեցնում են։ Ընթացքում պարտությունը գրող կողմը հաստատելադրում այլ կանոնները, այդ պարագայում կաղնում հակառակ դեպքում չի կային։ Արցախը ով հանձնեց Ադրբեջանին։ Մենք բոլորը չենք հանձնեք, Հանցան հետ միաց։ Մենք ազգիլոզում կոնքրետում նկատնեք Հայաստանի, Արցախի, Հայաստանի և բոլոր ժողորդ հետ միաց։ Նիկոլ Փաշինյանի հետ եք հավ։ Դուք կնադատում եք իշ Հանցանը Հայաստանի Հայաստանի Գուրգեն Ներսիսյանը ասում է դատախազությունում կան դրանք։ Ձեզ ասեցի, Գուրգեն Ներսիսյանին դիմեցեք, թող հրապարակի դա։ Ես պատասխանությունը վերցնում եմ այդ գաղտնիության իմ վրա։ Եթե կա թող Սամվել Շահրամանյանի հետ հանդիպել եք, ինչ են պատրաստում անել Արցախի իշխանությունները։ Չգիտեմ, դեռ չգիտեմ։